Առաջին աշխարհամարտի 700 կիլոմետրանոց նախկին արևմտյան ճակատի երկայնքով այսօր նշում են պատերազմի ավարտի 100 տարին։ Պատերազմ, որը ոչ միայն կաթվածահար արեց աշխարհը, այլև այն ենթարկեց հսկայական փոփոխությունների։ Պատերազմին Միացյալ Նահանգները միացավ ուշ, սակայն խաղաց վճռական դեր այն ավարտին հասցնելու գործում։ 1918 թվականի սեպտեմբերի 26-ին իրականացված Արգոնի ճակատամարտը ԱՄՆ-ի պատմության մեջ մինչ այժմ գրանցված ամենաարյունալի ճակատամարտը դարձավ։ 47-րդ տևած Արգոնի ճակատամարտը ընթանում էր մի քանի 100 քառակուսի կիլոմետր տարածքի վրա, ու երբ դեպի այս գոտի սկսեցին շարժվել ֆրանսիական և բրիտանական դիվիզիաները, Գերմանիան, գիտակցելով, որ պարտությունը անխուսափելի է, 18 թվականի նոյեմբերի 11-ին ստորագրեց զինադադար։ Առաջին աշխարհամարտում Միացյալ Նահանգները կորցրեց 116,000 զինվորական, նրանցից 14,000-ը թաղված են Արգոնի ամերիկյան գերեզմանատանը։ Առաջին աշխարհամարտի ժամանակ էր, որ ԱՄՆ-ն առաջին անգամ նման թվով զորքեր տեղաբաշխեց օտար երկրի հողում թշնամուն պարտության մատնելու համար։ 18 թվականի ավարտին Ֆրանսիայում էին գտնվում ամերիկյան մոտ 2 միլիոն թվակազմով ուժեր։ Սակայն, ինչպես պատմաբան Ուիլյամ Ֆիլփոտն է ասում, պատերազմի ավարտից հետո Ամերիկան չստանձնեց մեծ դեր Եվրոպայում անվտանգությունը ապահովելու գործում։ Եվրոպան պատերազմի ավարտից հետո չհանդարտվեց, ասում է պատմաբանը, և նշում Ֆրանսիայի ու Գերմանիայի միջև խորացող հակամարտությունը։ Եվ ահա 1939 թվականը, երբ աշխարհի հզոր պետությունների միջև սկսվեց երկրորդ պատերազմը, այդ ժամանակ էր, որ Եվրոպայի անվտանգության համար ամերիկյան ռազմական ուժը դարձավ գործոն։ Այն կանգնեց աշխարհը պաշտպանելու ֆաշիզմից, ավելի ուշ After the end of the Cold War, we still see that America has retained this capacity to project power globally and act as the world's policeman. Սակայն այդ տարիներին ցեղասպանության ենթարկված աշխարհի հայությունը այդ պատերազմը չի մոռանա երբեք։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։